Կիրակոսյան Լուսի, իրանց դասարանցին եմ 9 տարվա եղել։ Կարող եմ ասեմ, կյանքիս կեսը իրանց հետ եմ անցկացրել ու այն մեկնաբանությունները, որը կարդացել եմ այդ հոլովակների տակ, ուղղակի աբսուրդային են։ Երբ որ չես ճանաչում մարդուն ու դու այդպես վիրավորում ես, ուղղակի չգիտեմ ինչ խոսքեր ասեմ, որովհետև իրանք եղել են այն մարդիկ, ովքեր կարող եմ ասեմ, որ մեր դասարանի կապող օղակն են եղել, միշտ բարի, միշտ օգնող ու ասենք վիրավորել մարդուն առանց մարդուն իմանալու, կարծում եմ ահավոր սխալ է, որովհետև մենք ոչ թե վիրավորում ենք մարդուն, այլ նաև իր ամբողջ ընկերներին, ընտանիքին ու կոտրում ենք նաև, բայց 9 տարվա ընթացքում ես կարող եմ ասեմ, որ իրանք իրական եղբայրներ են եղել, ոչ թե մենակ իրանց համար, այլ նաև մեր համար, ու առանց իրանց, չգիտեմ, էսենց լուրեր լսելուց, կարդալուց մեկնաբանություններ, թե ինչպես են իրանց նկարագրում, ուղղակի շատ ցավոտ է, անկեղծ ասեմ, ու ոնց որ, չգիտեմ, էլ խոսքեր չունեմ անկեղծ ասած ասելու, շատ ցավոտ է։ Այդ տարիների ընթացքում երբ սովորել եք, որևէ միջադեպի կենտրոնում իրենք հայտնվել են երբևէ։ Երբեք, իրանք եղել են գերազանցիկ։ Ու միշտ երբ մենք նայել ենք իրանց, ուզեցել ենք իրանց նման սովորենք ու ունենանք իրենց նման դաստիարակություն, այնպես ինչպես իրենց են դաստիարակել, կարծում եմ բոլորը կուզենային այդպիսի դաստիարակություն ունենալ, որ իմանային կրթությունը ինչ է, իմանային ընկերները ինչ է ու այդ ամեն ինչը գնահատեին, ոնց որ իրանք են արել։ Այսինքն որևէ վատ բան չեք տեսել։ Ոչ, ոչ մի կռիվ, ոչ մի բան, երբեք իրանք ոչ մի կռվի մասնակից չեն եղել ու կարող եմ ասեմ, որ ուղղակի կարծում եմ այդ ժամանակ իրանց իրավունքներն են պաշտպանել, եղբայրը եղբոր, ինքը իրը ու կարծում եմ Միքայելն ու Դավիթը մեզ ցույց տվեցին ինչ է նշանակում ախպերություն ու ինչպես պետք է լինել միշտ միասնական ու լինել մեկը մեկի մեջքին կանգնած։ 5-րդ դասարանից սկսած սովորել եմ 10 անվան Նիկոլ Աղբալյանի անվան դպրոցում, հետո ուսումս եղբայրների հետ շարունակել եմ 29-ում։ Ես իրենց հետ ծանոթացել եմ 5-րդ դասարանից ու մենք մինչև հիմա ընկերություն ենք անում։ Նրանք ըստ երևույթի այն մարդիկ էին, ում հետ 5-րդ դասարանում լիներ, թե 11-րդում խոսելու ընթացքում ամեն անգամ դու կարող էիր հասկանալ, որ նրանց կրթության ու զարգացվածության մակարդակը այնքան բարձր է, որ իրանք դպրոցի այդ տված ինֆորմացիաներն են չարաշահում։ Իսկ նրանց, այսպես ասած, պահվածքի հետ կապված, թե հանրությունը ինչ է ասում, նրանց պես խաղաղություն սիրող, նրանց պես ոչ կռվարար անձեր պետք է իրականից ման գալ, քանի որ ընդհանուր ընկերության ընթացքում, թե միջնակարգ դպրոցում, թե ավագում, բազմիցս էստեղ նկատել եմ, տեսել եմ, թե ինչպես ուրիշ տղաները փորձել են ինչ-որ կռիվ հրահրել, բայց նրանց խոսալու ունակությունների շնորհիվ, նրանց ոչ կռվարար լինելու շնորհիվ նրանք դուրս են պրծել, չեն կռվել այդ մարդկանց հետ։ Ու այն փաստը, որ երեկ մենք իմացանք, որ իրենց կալանավորել են տենց բանի համար, մենք ամեն մեկը զարմացած էինք, քանի որ նրանք այն երկու անձն էին մեր դասարանում, որից անհնար էր սպասել ինչ-որ դաժե ամենափոքր խախտումը կամ ամենափոքր միջադեպը։ Իսկ ինչը կապված է նրա հետ, թե իմ կարծիքով ինչի են նրանց կալանավորել, նրանց ձերբակալել, նրանց գործողությունների մեջ ես ինչ-որ անօրեն բան չեմ տեսնում, իմանալով իրանց եւ շատ մոտիկից խոսալով նրանց հետ եւ ծանոթ լինելով, ես չեմ պատկերացնում ինչ տիպի պետք է մարդիկ այդտեղ հրահրեն կոնֆլիկտը, որպեսզի նրանք այդպիսի բան անեն, քանի որ նրանք այն մարդիկից են, նորից կրկնեմ, որոնք կյանքում չէին կռվի ամենամեծ թե փոքր թեմայով։ Իսկ քաղաքական առումով իրենք ինչ-որ դիրքորոշում կա։ Ես իրանց հետ այսքան ժամանակ շփվելով կյանքում չեմ լսել, որպեսզի իրանք ինչ-որ քաղաքական առումով քաղաքական ուղղվածություն ունենան կամ ինչ-որ կուսակցության անդամ լինեն, դա ավելին ասեմ, նրանց դեպքում ավելի անհավատալի է, քանի որ նրանք ինքներս լինելով ավելի խելացի, ավելի կրթված, քան ես իմ կարծիքով, ցանկացել են իրենց ուղղությունը, իրենց սովորելու ուղղությունը զատ քաղաքականությունից պահեն։ Իմ կարծիքով դա ընդամենը այն միջադեպն է, երբ որ մարդկանց բրդելով չեն թողել աղոթեն ու հետո էլ ձերբակալել են նրա համար, քանի որ մարդ փորձել է իր դիրքը պաշտպանի, փորձել է չթողի ուրիշների հանդեպ ինչ-որ տիպի բռնություն կիրառի։ Ես իրենց դասարանցին եմ, 9 տարի սովորել ենք առաջին դասարանից իրար հետ եւ ես կարող եմ հավաստիացնել, որ առաջի դասարանից երևի թե բոլորի մտքերին առաջինը եկել է իրենց անունը, երբ մենք լսել ենք լավագույն եւ օրինակելի աշակերտներ արտահայտությունը, բազմակողմանի զարգացած, չափից դուրս հետաքրքիր մարդիկ շփման մեջ եւ հենց մոտիկ շատ լինելով միմյանց հետ, ես կարող եմ ասել, որ ընդհանրապես բոլոր իրավիճակներում եւ միշտ իրենք իրենց պահել են չափից դուրս ավելի զուսպ եւ հավասարակշռված եւ ընդհանրապես քաղաքականությունից միշտ եղել են շատ հեռու, ոչ մի բանի մեջ չեն խառնվել եւ տվյալ իրավիճակում ես կարող եմ ասել, որ մարդիկ լինելով հավատացյալ եւ շատ ուժեղ եկել են ուղղակի պատարագի պարզապես աղոթեն եւ կենտրոնանան դրա վրա եւ տեղի է ունեցել իրարանցում, հրմշտոց, որը հենց իրենց է կոնկրետ կպել եւ պարզ է, որ ամեն մի մարդու մոտ էլ դա դժգոհություն կառաջացներ, քանի որ իրենց աղոթքին խանգարել են եւ նաեւ իմանալով ուղղակի իրենց արդարատենչ այդպիսի բնավորությունը եւ նաեւ հաշվի առնելով ամեն դեպքում դե տարիքային գործոնն է, դա իրենց մոտ առաջացրել է այդպիսի մեծ դժգոհություն եւ եղել է այսպիսի իրավիճակ, բայց դա քաղաքականության հետ առավել եւս ինչ որ կազմակերպված բնույթ ուղղակի լինել կրել չի կարող, ընդհանրապես կապ չունի։